Անցած տարի մենք դիմադրության շարժմամբ փորձեցինք գեներացնել այն պայքարի ոգին, որը որ պետք է մենք կարողանանք համախմբված կերպով տանենք առաջ եւ պաշտպանենք մեր ինքնությունը, Հայաստանի անկախությունը եւ նաեւ թույլ չտանք Արցախի հայաթափումը։ Կարծում եմ, որ մենք ունեցանք մեր աշխատանքներում եւ դրական արդյունք եւ իհարկե նաեւ ունեցել ենք թերություններ։ Դրականը կայանում է նրանում, որ մենք մեր համակիրների, մեր սերնդակիցների եւ այստեղ եւ նաեւ Սփյուռքում եւ դրսում Հայաստանից դուրս պայքարի ворքին բարձրացրեցինք, ցույց տվեցինք, որ մենք ունակ ենք համախմբել եւ ունակ ենք ցույց տալ աշխարհին, որ մենք դեռևս չենք կոտրվել, ծնկի չենք իջել եւ կարող ենք կանգնել եւ պայքարել մեր համար։ Ժամանակ երկրորդը երևի թե թույլ չտվեցինք, որ ժամանակից շուտ գեղց խաղաղության օրակարգի մեջ չմտնեն, չստորագրեն ինչ որ փաստաթղթեր եւ իհարկե որպես թերություն տարբեր պատճառներով, նույնիսկ կարող եմ ասել կազմակերպչական պատճառներով, մենք չկարողացանք մեր ժողովրդին ամբողջությամբ ոտքի հանել եւ դրա համար պայքարել։ Հիմա տեսեք, դուք ասում եք Արցախը իհարկե այսօր գտնում է օկուպացված վիճակում, անկլավային վիճակում է գտնվում, իհարկե հիմնական հանցագործը այստեղ Ադրբեջանն է, բայց այս ժամանակահատվածում մենք մի քանի հարթակներում աշխատանք ենք տարել։ Անձամբ ես եւ իմ գործընկերները խորհրդատվական եւ նաեւ ռազմավարական տարբեր ծրագրեր մշակելու համար տարբեր փաստաթղթեր ենք մշակել եւ ուղարկել Արցախի ղեկավարության։ Անձամբ ես եւ մի քանի անգամ կապնվել, ասել եմ, որոնք են այդ հիմնական ուղղությունները, իհարկե դրանց մի մասը հրապարակային չեն, դրա մասին գիտեն։ Միջազգային հարթակներում անձամբ մեր խմբակցությունը, մեր դաշինքը գրեթե չի մնացել երկիր, որոնց դեսպանների հետ կամ միջազգային տարբեր կազմակերպությունները մենք չբարձրացնենք այդ հարցը եւ միջազգային նաեւ դատարանների վճիրը որպեսզի իրագործվի եւ Ադրբեջանը պատասխանատվության ենթարկվի։ Մենք նաև տարբեր խորհրդատվական եւ նաև օգնության միջոցառումներ ենք իրականացրել Արցախի մեր գործընկերներին, Արցախի ժողովրդին տարբեր ոլորտներում, իհարկե նաև հումանիտար ոլորտում, բայց իրական գործընթացներ Արցախի դեօկուպացիայի այդ ճանապարհների բացման, այդ անցակետների վերացման ուղղությամբ կարող են իրականացնել այն մարդիկ, որոնք որ իշխանություն են, որոնք որ լծակներ ունեն։ Չէ՞ որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ստորագրել է Հայաստանի Հանրապետության կառավարության ղեկավարը եւ նա կարող է ասել, որ ինչ պայմաններում են խախտվել այդ հայտարարության տարբեր կետեր, եթե կան ուրեմն տարբեր բանավոր պայմանավորվածություններ, օրինակ ճանապարհների կառուցման, հա, որը որ նշված էր 3 տարվա ընթացքում պետք է նախագծային աշխատանքներ կատարվեր եւ այնուհետեւ Միջանսկի այդ հատվածում նոր ճանապարհ կառուցվեր։ Եթե եղել է բանավոր պայմանավորվածություն, թող այսօրվա իշխանությունները պատասխանեն այդ հարցին։ Այդ դեպքում ինչու հայաստանյան հատվածում եւ արցախյան հատվածում այդ ճանապարհը չի կառուցվել։ Ինչու 2023 թվականի ապրիլի 1-ին, երբ որ Միջանսկի հատվածում պետք է փոփոխություններ լիներ, Հայաստանի Հանրապետության իշխանությունները չեն պլանավորել գործողություն կամ օպերացիա, որպեսզի մենք առաջինը պաշտպանենք մեր սահմանները եւ առաջինը այդտեղ պաշտպանական կառույցներ կառուցենք, ոչ թե ադրբեջանցիները կան նորից ներխուժեն ուրեմն մեր տարածքներ։ Ստացվում է այնպես, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ամեն ինչ անում են ուշացած, ամեն ինչ անում են չգիտակցելով, որ անվտանգությունը, պաշտպանությունը շատ կարևոր հարց է։ Կարող եմ ասել, որ ժողովրդական լեզվով ասած, այս իշխանությունները ուխտի ականջում քնած են, ուխտից երևի երկու բան են սովորել։ Մեկը ուխտի ականջում քնել, մյուսն էլ դուք գիտեք արդեն ուխտը ինչով է զբաղված լինում։ Դրա համար ասել, մեղադրել ընդդիմությանը, որ ընդդիմությունը աշխատանք չի կատարում, այնպես չէ։ Իհարկե ընդդիմությունն էլ ունի իր թերությունները, բայց այնուամենայնիվ ռեալ աշխատանք
Արցախի դեօկուպացիայի ուղղությամբ կարող են իրականացնել մարդիկ, որոնք որ ունեն լծակներ, իշխանությունները, եւ իշխանությունները նույնիսկ եթե խելացի լինեն, դրա համար կարող են եւ անհրաժեշտ է, պետք է օգտագործեն նաեւ ընդդիմության ամբողջ ներուժը։